Հունիսի 20-ին ազգային ժողովի արտահերտ ընտրություններն են, ոստիկանությունը կապահովի ընտրելու իրավունքի անխափան իրականացումը։ Արգելվում է ընտրակաշարք տալն ու վերցնելը, այլանձի անձը հաստատող փաստաթղթով քվիարկելը, կրկնաքվիարկությունը, ընտրատեղամասին հարող տարածքում միջև 50 մետր շառավղով խմբերով հավաքվելը, ընտրատեղամասի մուտքի մոտ մեքենաների կուտակումները, ընտրատեղամաս զենք զինամթերքով մտնելը։ Ոստիկանությունը ընտրությունների հետ կապված միջոցառումներում ապահովելու է պատշաճ կարգ ու կանոն, օպերատիվ արձագանքելով ցանկացած ապօրինության։